Սիրելիներս, մենք ֆարշը, այսինքն ես ֆարշը բռնեցի, նայեք ինչ ընտիր, ընտիր ֆարշ եղավ, շատ ընտիր, հոտը վերջն ա։ Էսի մեր ֆարշը, սա մեր թուփը, թազա թուփը, իրեն մի փոքրիկ բան եմ արել, պատրաստել եմ այստեղ կաստուրկա ստակը, ափսե եմ դրել, ամեն դեպքում դնում եմ։ Այսպես կնստենք հիմա դրսում, ես ու իմ աղջիկը, ես կփաթաթեմ արագ-արագ տոլման, հասցնենք փաթաթենք, որ գնանք Հովլիս հետևից։ Ողջույն, սիրելիներս, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ։ Հուսով եմ, որ բոլորդ շատ լավ եք, մենք նույնպես շատ լավ ենք, հրաշալի օր ա, մի փոքրիկ քամի ա բարձրացել, բայց ոնց տեսնում եք, մենք առիթը բաց չենք թողնում, դրսում նկարահանումներ ենք ուզում անել ու ոչ մի բան մեզ չի խանգարում այս պահին։ Մենակ մի փոքրիկ ժամանակի առումով եմ, որ շտապում եմ, բայց ամեն դեպքում, ոնց որ ցույց տվեցի, բերել ենք մեր թուփը, թուփը ընտիր թուփ էր, չեք պատկերացնի, ստեղ նայեք, գնել եմ, 2 կիլո գնեցի, դրանցից մի քիչ կեսը կփաթաթեմ, մնացածը զակատելու համար, ու ստեղ հələ մի հատ իմ պատրաստած ֆարշը, շատ ընտիր միս էր, շատ, այ հոտը վերջն ա, ստեղ նայեք։ Բրինձը շատ քիչ եմ արել, ոնց հասկացա։ Պատրաստել եմ այստեղ կաթսան ու ես ու իմ աղջիկը դրսում այսպես նստած մեր համար մի փոքրիկ քամի ա, ոչինչ, ժամանակ կանցկացնենք։ Այստեղ պատրաստել եմ լագյանը ու այսօր էլ երեկ Սոնա սենց մի տոպրակ, մի քիչ ավել, այն մեկը ավելի շատ էր։ Սոնաս ամբողջ տերևների էս բաները կտրել ա, ինձ օգնել ա իմ աղջիկը, դա մանր աշխատանք ա, որը որ ժամանակ ա տարա, Սոնաս այսօր կանի, Սոնաս, այ սենց բալես, էս ամանի մեջ կոթեր է, այնքան ա որ տոպրակից մի հետ հանի արևս, որտեվ քամի ա։ Այ սենց, բացի դի, աղջիկ։ Ու մանր, մանր արա։ Թփերը, էս մեկը այդ քիշմիշի թուփ ա ասեցին, չեք պատկերացնի, ինչ ընտիր ա։ Էն մեկը երևի ուրիշ խաղող էր, բայց ասում ա ամենալավը սա ա։ Նայեք ստեղ, տերևի նայեք, ստեղ նայեք։ Այ էսի տոլմա փաթաթելու ա, թե չէ ինչ ա, որ լինում ա փոքր, ճղճղված ու իրոք սա շատ լավն էր։ Սա նրանից էլ լավն էր, բայց էն էլ էր փափուկ ընտիր։ Սոն պետք ա հատիկ-հատիկ անես, բալես, թփերը չի քշում ա։ Մի խոսքով, գնացինք փաթաթելու։ Սոն, բայց ես ինձ բան էի դրել, բալես։ Գնա սեղանի վրայից բեր արի, սինին ու դանակը, որ ես առանձին սենց դնեմ ու փաթաթեմ կյանքս։ Գրեք տեսնեմ ոնց եք, ինչ կա, չկա, ինչ եք անում։ Ստեղ հավես արդեն սուրճը վայելել ենք, մեր օրը սկսել ենք, ամեն ինչ արել ենք ինչ որ տեղը տեղին, հիմա մնում էր մեր տոլման, որ ես կոպիտ ասած պետք է արագ-արագ այսօր հանեմ արանքից, թե չէ էլի մնալու ա վրաս։ Այս վերջին ժամանակներում զբաղվածությունը շատ-շատ ա, ժամանակի առումով չեմ տեղավորվում ժամանակի մեջ, բայց աշխատում եմ գոնե ընտանիքս էլ, էս էլ են մյուս տեսակ թուփներ, չտուժի, համով-համով ուտելիքներն էլ հետը պատրաստում եմ։ Այսպես, եկեք համ ձեր հետ զրուցեմ, համ փաթաթեմ։ Կարող ա այսպես դնենք, Սոնս։ Այսպես։ Մի պուճուր երևի թե իջացնենք, իջացնենք, թե հետ դնենք, որ երևա մենք ինչ ենք անում։ Այսպես։ Արի միսը այս կողմը դնեմ։ Կաթսան էս, որ երևա։ Էս քամին ա պրոստը բան անում, բայց երևի թե սենց կերևա։ Մի հատ գրեք տեսնեմ դուք ինչ եք պատրաստել այսօր։ Համեցեք տոլմա վայելելու մեր հետ։ Սոնը մսի ֆարշը բռնել եմ, իրոք կեսը ցույց տվեցի, դե կեսը չէ, բայց Սոնը ասում է, մամ, արդեն ուզում եմ ուտեմ տոլմայի համը, հոտ է եկավ, ասում է, Անուշ։ Փաթաթեցի՞ր։ Հա, միսը շատ դրեցի, չփաթաթես նորմալ, մի պուճուր քչացնել միսը։ Լավ, էս մեկը թող սենց գնա։ Ընտիր, նայեք, մի հատ չճղվեց թուփ։ Ստեղ նայեք։ Մի փոքր սենց ջրի մեջ, երկու կողմով բան եմ արել, վերջ, այդքան մի բան։ Մեկ։ Այս ընթացքում հարսիկիս հետ էի խոսում, ասեցի, որ ընտիր թուփ եմ առել, ինքն էլ է ասում, որ Անի, ասում է, զակատի, զակատած շատ լավ է։ Իրոք զակատած շատ լավ է, պատրաստի, ոնց որ հանես ու միանգամից բան անես, օգտագործես պատրաստի։ Հələ բալես, իմ աղջիկն էլ է, երևում կյանքս հարմար է տեղդ։ Սոնես մկրատով կտրում է, իրա գործն է անում։ Տենում եք աղջիկները ինչ լավ են, մամաների օգնականն են։ Ամեն հարցում ինձ Սոնս փորձում է օգնած լինի։ Դե ինչը որ կարողանում է, որ գիտեմ կանի, թողնում եմ, ինչը չէ, ես չեմ սիրում իմ պարտականությունները թողեմ երեխայի վրա, բայց այնպիսի բաներ, որ մանր-մունր որ կարա ինքը անի ու համետ սովորի, ոչ թե մենակ անելու համար, որ ինձ օգնի, իրա սովորելու, ես իրան սովորացնում եմ, հիացած եմ այս թփով։ Այստեղ նայեք։ Ընտիրություն։ Ընտիր, Սոն, հələ նայ, ընտիր թուփը։ Ես լավա տեսա վերցրեցի, թե չէ ես անցած տարի, չեմ հիշում անցած տարի այս ժամանակները ինչով էի զբաղված, այդպես եկավ թթի սեզոնը, օй, թփի սեզոնը անցավ ու ես չունեցա թուփ, բայց ինձ տվեցին թուփ, ես երկու բանկա զակատ էի արել, երևի թե ցույց եմ տվել իմ զակատ արած թփերը, ընտիր էր եղել ու տենց այնքան հեշտ է, բանկայից հանում ես ու միանգամից բան ես անում։ Մի բանը որ լավ է, հավեսով աշխատում ես հետը։ Ընտիր։ Մի խոսքով, այսպեսի լավ բաներ։ Քամին նստեց, կանգնեց մի քիչ։ Այն ժամանակ էլ էլի իրար հետ նստել էինք խոհանոցում, համ ես էլ էի փաթթում արդեն հետդ։ Համ զրուցում էինք, համ էլ փաթթում։ Հա, նկարել ենք, չէ՞, հետի։ Նկարել ենք։ Մեկը մեկից ընտիր է, երևում է, չէ՞, թուփս ինչ ընտիր է։ Ձեռնոցներ չեմ դրել, այսօր որոշեցի ձեռնոցներ չդնել, չնայած բանը, այն կանաչ չորը չի, որ սևացնի ձեռքերս կամ այս եղունգներիս կողքերը, բայց ամեն դեպքում այսօր որոշեցի առանց ձեռնոց փաթաթեմ։ Համ էլ ինձ ասել էիք, որ ավելի լավ է իմ ընտանիքի համար եմ անում, ձեռներով էլ անեմ, ու շատ ճիշտ էիք ասել, ես ընդունում եմ այդ ասածը։ Ունենց էլ չի ամեն ինչ, ես ձեռնոցով եմ անում։ Մաքուր ձեռքերից են, որ մինչև 1000 անգամ լվացվում ես, ջրի մեջ է, դրանից լավ բան կա։ Չեք պատկերացնի, ինչ արդեն ես հաճույքով եմ տոլմա փաթաթում այս թփերի պատճառով։ Համ էլ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել ձեզ բոլորիցդ, ձեր գրառումների համար, լայքերի համար, քանի որ գիտեք դրանք կարևոր են իմ ալիքի համար, ձեզ համար սենց մի հատ մատի հպոց է, բայց իմ ալիքի տարածումն ու զարգացման համար դրանք շատ կարևոր են, ինչի համար ես անչափ շնորհակալ եմ, որ չեք զլանում, դնում եք, գրում եք, բոլորիցդ շատ-շատ շնորհակալ եմ այդպես լավ մեկնաբանությունների, խոսքերի համար։ Հավատացեք, էկրանից այն կողմ այդ ջերմությունը փոխանցում եք սերը մեզ, մենք էլ փոխանցում ենք ձեզ ու սիրով եմ անում այս նկարահանումները։ Ես արդեն շատ սիրում եմ այն, որ սիրով սկսել եմ, բայց ես մի ձևի արդեն սովորել եմ իմ վլոգները, նկարահանումներին, ձեզ, ամեն ինչին։ Էս իմ որ մի բանը սիրով ես անում, դա արդեն ամեն ինչ հաճույքով ես անում։ Դրա համար, սիրելիներս, դուք էլ սիրով գրեք ձեր գեղեցիկ մեկնաբանությունները, տարածեք ալիքը, թող շատանանք, այսպես էլ ավելի շատանանք։ Սոն, հələ մի հատ նայ։ Այսենց բանի նկարը կդնենք։ Գլավնի նկարը լինա իմ աղջիկ, ինչ է սիրում կադրը։ Սրտիկներ։ Ով լս։ Պրծա՞ր բան ես։ Չէ, այսքան արել։ Բայց էս ինչ ընտիր թուփ է, մի հատ ցույց տամ կյանք։ Ժողովուրդ, հələ ստեղ նայեք։ Ընտիր, ընտիրություն, հələ էս թփերը։ Էսի չարժե հաստատ ծալել շշերը, լցնել իրանց կոտրել։ Էս սրանք է, որ զակատ ես անում, այս ես դնում ես կամ 2.5։ Ինքը բացում, միանգամից պատրաստի բան ես անում։ Փաթաթում ես տոլմատ։ Մեր ընտանիքի, Սոնայի ու ամուսնուս ամենասիրելի տոլման է, թփով տոլման, ամենասիրելի, նա էլ ենք ուտում, բայց կոնկրետ իրանք սա են շատ-շատ սիրում։ Այն ժամանակ ես հիշում ես, չէ՞, կաղամբովն էի ամենաշատը սիրում, ճիշտ է։ Ու չէի ուտում թփով, բայց հիմա ամենաշատը արդեն թփով։ Ճիշտ է, լավ էլ հիշում է, փոքր ժամանակ մենակ ուտում էր կաղամբովը, իսկ հիմա ուտում է մենակ, էն էլ է ուտում, բայց այս էլ է ուտում, ամենաշատը սա է սիրում։ Արագ-արագ կանեմ, կգնանք Հովուլից կվերցնենք, կգանք, նոր կդնեմ կեփի, որովհետև չեմ հասցնելու ժամանակիս մեջ, հիմա եփեմ։ Կիսատ չեմ թողնի, այսպես փաթաթած թողնեմ, կգնանք, կգանք, կեփեմ արդեն։ Հովուլս դե ասեցի պարտեզ է, ամուսինս գործի է, մենք էլ մամա ու աղջիկ, Սոնաս արձակուրդ է, մենք էլ այսենց հավեսով մեր համար, այն որ իսկականից հենում ենք մեր գործերին, մեր անելիքներին, ընտանիքիդ ճանապարհում ես, ամեն մեկը անում են, այս մեկը կիսատ թուփ է ուղղակի, ուղղակի կիսատ թուփ է, չի ճղվել։ Լավ թփեր են։ Շատ ընտիր, ես սենց լավ թուփ չէի տեսել, լուրջ եմ ասում, անցած տարի չէի գնել, բայց որ տվել էին ինձ ու այն տարիների։ Օ, ես սրանով էս ինչ ընտիր տոլմա է ալնել։ Գիտեմ, շատ եք սիրում իմ պատրաստած ամեն ինչը, շատ գովում եք ինձ, իմ արած ամեն ինչը շատ-շատ եք գովում։ Գիտեք, ես ինչքան եմ գնահատում այդ ձեր գնահատականը, որ դուք ինձ տալիս եք, գնահատանքը, որ ես սիրով անում եմ, նկարահանում եմ, դուք էլ սիրով այդ ամեն ինչը մեկնաբանում եք։ Չեմ ուզում անջատեմ, ուզում եմ ձեր հետ սենց հավեսով բան անեմ, նկարահանումները անեմ ու հավեսով ձեր հետ տոլման փաթաթեմ։ Մի հատ հələ կարող եմ փորձեմ այստեղ դնել կյանքս։ Թե չէ։ Ահա, սենց էլ է լավ, Սոնաս։ Լավ ա, բալես։ Հələ մի րոպե։ Հələ ստոպ արա։ Միացնեմ, տեսնենք այս կողմից ոնց կստացվի նկարահանումը։ Սենց դիմացով եմ ուղղակի լինում ձեր հետ։ Ու անցնենք գործի։ Զգում եմ, որ թփի կեսը մինչև ես այնտեղ գնացի, սենյակ գործ ունեի, արեցի եկա, թփերի կեսը շատ եմ խաշել, զգում եմ արդեն ես։ Հա, վերցնելուց զգացվում է, որ շատ-շատ եմ խաշել կեսը։ Բայց մենակ երևի այն սկզբի մասը, որ միացրել էի ու գնացել էի սենյակ, երևի մենակ այդ մասը։ Այ ոչինչ, սրանց մեջ քիչ կփաթաթեմ ու բան կանեմ։ Զգուշ կլինեմ։ 60-ով, չէ, Սոնջա։ 60-ով եմ ես մենակ։ 60 սխտորով եմ ես էսի սիրում։ Դու մենակ 60-ով, Ես հա։ 60։ Պապան էլ սխտորով խնդիր ա։ Շատ օգտակար, շատ լավ բան ա։ Ուրիշ փաթաթելու ձև էլ գիտեմ, ուղղակի պատկերացրեք, երևի թե սենց ավելի բան ա լինում։ Այն որ սենց դնում են տոպրակով քաշում են, է, դուք էլ երևի տեսած կլինեք, այտենց տեսահոլովակներ է կան։ Տեսել ես, Սոն, այտենց տեսահոլովակ, որ թուփը դնում են, ուղղակի էդի մի քիչ, Տոպրակով? հա, պետք է տոպրակը դնել, քաշել, սենց ձեռքով հեսա, բայց կայն, Մենք ասեք, ժամանակ մամ փորձել էինք, ուղղակի Արել եմ ես։ դեռ չէր։ Ես արել եմ, գիտեմ։ Ուզում էի ասել, հիշում եմ։ Հիշում ես, անցած տարվա, նոր տարվանը ես ամբողջը տենց փաթաթեցի։ Ու ինչքան սիրուն էր լինում։ Հատուկ սարքեր է կան, բայց չգիտեմ այդ սարքերը իրոք ռեկլամ որ անում են, արժե ունենալ, թե չէ, որ հենց այտենց անում են այդ հատուկ սարքերը։ Տեսել ես, տենց սարքեր չեմ։ Հա, ինքը սենց դնում ես տոպրակը, հետ ու առաջ ես անում ինչ։ Մամայի թուփն ա։ Լավ։ Այ, ինչքան արդեն արել եմ։ Հələ եկենք։ Հա, արա, օրևս, էդի մանր բանա, որ պետքա դուրս գա արանքից, ես էդի գոնե հասցնեմ զակատ անեմ։ Չանա հանկարծ թփերս։ Գովացածս ջուրը չտարածվի։ Գովա, այսքան գովա մո չանեմ։ Ձմեռն է միասին կբացենք։ Այսինքն ինչի ձմեռը, երբ որ պետք է գալիս, չէ՞։ Չի մենակ ձմեռը։ Կարող է անջատենք անենք մենք առանց բանի նկարելու կյանք, թե նկարենք։ Ջուր շատ կա բան։ Հա, հա, քինեմ բապես։ Բայց ընտիր բան էր, ֆարշ եղավ։ Չէ՞, կյանք։ Հո։ Վերջ ֆարշ եղավ։ Բրինձը շատ քիչ արեցի, գիտես, բայց զգում եմ, որ բրինձը չի երևում մեջը։ Կանգնած որ մաման ֆարշը ինքը անում էր, ես էլ նայում էի։ Ասում եմ, մամ, արդեն տոլմայի հոտը գալիս է։ Փաթաթեմ, եթե հասցնեմ մի հատ է կոֆե կխմեմ ու կվազեմ հովիս հետևից։ Գալու ես Սոն, թե ես գնամ մենակով գամ։ Մենակով գնամ։ Գնամ գամ բալես, արագ կգնամ կգամ կյանքս տրանսպորտով։ Ես էլ կարող եմ էլի ունենամ անելու։ Հա, բալես, ճիշտ է, դու կանես քո համար։ Մամայի սիրուն խելացի աղջիկը։ Ես սենց հավեսով տոլմա լուրջ եմ ասում, հələ չի փաթաթի անկեղծ։ Այս թփերի պատճառով։ Էլ կաղամբով տոլմա չեմ ուզում փաթաթել։ Հա, կաղամբով Չէ, իրոք։ տեսակ բան Լավ ա, որ չեք սիրում, արդեն կարելի է չփաթաթել կաղամբով։ Այն ժամանակ ես հիշում եմ, այն որ ես էլ էի բացում, չէ, թփերը շոկ ու ջուրիկ ու իրար կպնող էր։ Հիմա սա ինչքան եղավ, ինչքան էր միսը, մի կիլոգրամ, համարյա մի քիչ ավել։ Համարյան ո՞րն է, ավել։ Կիլոգրամ կես չկար, բայց համարյա էլի տենց էր։ Շատ-շատ եմ դնում մսերը մեջը, ուռած-ուռած ա լինում։ Փոճուրիկին եք անենք։ Սոն գիտես, չէ, вообще բրնձով տոլմա չեմ արել, որ խաղողի թփով կերած կաս։ Բրնձով։ Հա, գիտես Ռիտա տատիկը միշտ անում էր, ես շատ սիրում էի այդ տոլմեն իրա փաթաթած։ Բրինձ, ոնց են ասում այդ տոլմային, սուտ տոլմա, մենակ բրինձ է, ֆարշ ես անում նույն ձևի, բայց մսի փոխարեն մենակ բրինձ է։ Մենակ բրինձ։ Հա, ես օրինակ շատ էի սիրում էդի։ Ես կերել եմ իմ մամայի փաթաթած տոլման այդ տենց բրինձով, ու հետո էլ չեմ կերել, արդեն քանի տարի չեմ կերել։ Այ, Բայց հեշտ Կուզեք փաթաթեմ, բայց թե չեք ուտի։ Չէ, այդ եմ ասում, էլի չեմ կերել։ Չեմ ոչ փաթաթել եմ, ես չեմ փորձել։ Չէ, ինձ թվում է, դուր չեմ գա։ Բալես, էլի համեմունքներով լինում է տեղը տեղին։ Մենակ միշտ չի լի։ Չնայած, ինչու է, ինձ թվում է դուր չի գա, որտեղ ես մսին եմ սուտ։ Մի հատ այստեղ հələ նայեք։ Հələ մի հատ այս պուպուշությանը։ Իրոք լավն է, չէ՞։ Կասեք, չէ՞, գրեք, գրեք տեսնեմ, լավ փաթաթում եմ, թե չէ։ Էշի շատ պուճուրիկը չենք ուզում։ Արդեն այնքան մեծ թուփ ենք տեսել, պուճուրիկները չենք ուզում։ Մամա, ոսկի ձեռքեր ունի։ Ոնքս։ Սարքս։ Այ սիրտս։ Ես որ գնում եմ, ում սարքածը ուտում եմ, լուրջ եմ ասում, մամայիցս ավելի համով չկա։ Ոյ։ Մամա դա հո չարեցի։ Հələ արի։ Արեցի։ Ձեռքից տոմս։ Սոված ես։ Սոված ես լուրջ։ Զունդ։ Տոլմա ես ուզում, թե ուրիշ բան ես ուզում, հաց կա այնտեղ տունը սարքած։ Չէ, տոլմա ես կուտամ։ Նա, որ հովի հետևից արդեն գա սարքել է, չէ՞ տոլմա։ Այս մի ժամ սկի, արագ կեփի։ Գալիս կսարքեմ, կուտես, մամա։ Սոնան որ մի բան սիրում է, այտենց անհամբեր սպասում է, չի ուտի ոչ մի բան կողքից, որ կարենա իր սիրած բանը գոնե ուտի։ Կյանքս կեթամ կգամ ու կմիացնեմ միանգամից։ Раз, два, կեփի։ Հա, ամբողջ սինիով մեկ թուփ է։ Նայեք ստա, մեծությունը։ Մի հատ գիտես ինչ եմ ուզում անեմ։ Սկսես խառնեմ։ Միսերը շատ-շատ դրեցի, մեծ էին թփերն, դե բալես։ Դե ինչ մեծ։ Շեց կյան, դիր մեջը տոպրակի։ Սպասի վերցնեմ։ Հետո սրանք լվանալու անհանգիստ։ Այսպես պիտի տոպրակը ոչինչ թող մնա։ Այս մեկը չափ։ Այս մեկը կոպիտ թուփ էր։ Այսքան փաթաթեցինք մի հատ էր, բան, բայց չեմ քանդի։ Հա, իրոք հենց մենակ այդ մեկն էր, մի փոքր։ Շատ կոպիտ չէր, մի փոքր ճղնեց։ Լավ ստացվում է։ Կյանքս։ Բայց իրոք հա ոնց որ թուփը շատ է։ Թուփը շատ է, իզուր այսքանը խաշեցի։ Չնայած գիտես ինչի զուր չի, բանը, զակատելուց պետք է էլի մի հատ այ տենց վախացնես, կոպիտ ասած, ու նոր դնես բանկաների մեջ, հենց էս, այս հենց մի հատ մի րոպե էլ չես թողնում ինքը կլղկվի։ Մի հատ այս հենց, մի հատ սենց գույնը այնքան որ այս հենց թեթև փոխում ա, զակատելուց էլ եմ այտենց անում։ Так что էսի ես ոչ մի բան չեմ անի, կզակատեմ դրանց հետ։ Պետք է գնամ կամ հատիկ-հատիկ լվանամ դրանք, բալես։ Մի հատ այտենց ջրով վախացնեմ, մի հատ ջրով դա վախացնեմ ու սկսեմ զակատել։ Ոյ, նենց լավ ա, որ էս կողմը առավոտ ստեղ որ նստում ենք, երևի նկատած կլինեք, ստեղ արևը էս ժամերին ու մի քիչ ավելի շուտ, նո որ ժամերից ասեմ, ստեղ հով ա լինում, բայց չգիտես ինչի, հուսով եմ ինձի լսում եք, քամի ա հելը, բանը, սենց քամի հելա, արև էր, այսինքն քիչ եղանակներ այս տարվա եղանակներ, ասենք հելա արև ջան, քամի ջան, մենք մեր համար գործ էինք անում։ Քշում ա այս կողմ, էն կողմ։ Հանգստացավ քամի։ Քամի, քամի։ Կյանքս շատ եմ։ Գիտես, այդ մանր գործը, որ դու առաջ ես գցել, ու ես իմ էս քանի օրվա զբաղվածության հետ մեկտեղ, շատ մեծ օգուտ էր ինձ, օգնություն։ Լեկենք պահիլը, շատ լավն է, մեծ։ Սրանք զակատելուց պետք է ճիշտ ջրի մեջ, ես մի հատ կնայեմ, բայց ինչքան հիշում եմ, որ շատ ընտիր է։ Ինչքան հիշում եմ, աղ պետք է լցնենք եռացող ջրի մեջ, քանակու բանը հիմա չեմ հիշում, չեմ ասի, աղ պետք է լցնենք, եռացնենք, մի հատ այսենց վախացնենք, հանում ենք, դնում ենք բանկայի մեջ ու զակատում ենք։ Ինչքան հիշում եմ, դրանց բաները, չափաբաժինները ճիշտ է, որ ճիշտ արվի ու մեկ էլ թուփը, որ շատ չլղկվի, որ իրան պահածոացնենք, հետո բացենք, եթե սխալ արած լինենք, բացելու ենք, թափենք, այսինքն ինքը լրիվ լղկված է լինելու։ Լեղկված, այս էս թուփ կա, բռնես կճղվի լրիվ։ Չի մնալու։ Միանգամից ասեցի ձեզ, երևի թե էլ չեմ նկարի։ Շատերդ ավելի լավ գիտեք ինձանից ոնց է արվում, շատերդ կգրեք ձեր տարբերակները։ Ես էլ սիրով կընդունեմ, բայց իմ տարբերակը, ինչքան ես հիշում եմ, ես չափաբաժինները բաները տենց անգիր չեմ հիշում։ Հիմա չեմ հիշում էլ արդեն ոչ մի բան։ Այդ իմ ասած տարբերակն էր։ Որ ջրի մեջ աղը ու մեկ էլ թփի հետ արագ հանելու ընթացքը ճիշտ արվի։ Ամբողջ բանը դրանում է, գաղտնիքը, որ ինքը լավ մնա, թե չէ ինքը զակատում ես, ոչինչ չի լինի։ Ինչ լավ թուփ է։ Ինքն էլ էս էլ է տենց լավ մեծ թուփ, հա։ Էսի էլ մի քիչ միջինոտ էր։ Ո՞րը կյանք։ Էսի որ ցույց տվեցին։ Գիտեմ։ Առավոտ որ մտանք պապայի հետ բանջարեղենի խանութ, ասեցին, էսի էն վերցրածից էլ լավն է։ Հա։ Հա։ Երեկվանի։ Երեկվանից ասեցին լավն է, հա։ Միանգամից էլ չմտածեցի, բայց ես էլ տեսա, որ չնայած ուզում էի առնել էլի։ Միանգամից վերցրեցի։ Լիքը ծախում է։ Բան չեն անում։ Ոլես բան չեն անում, պատվերներ են ընդունում։ Էսի ճղված թուփ է, արեք ու ջրի, ոչ թե ճղված, արանքներով է։ Բոլոր այս սեզոնին փակում են, եթե ուշացնեն, հետո էլ չեն կարող։ Խանութից կառնեն, չի հասցրեցին։ Հա, չէ։ Հա, ես էլ եմ պետք ա եղել, գնել եմ։ Այստեղ ամեն դեպքում հավես է, որ դու քո ձեռքի տակ ամեն ինչ ունենաս քո արած։ Արևից աչքերս բան եմ, չէ, անում հայացքս։ Ինչքան ստեղ նկարահանում եմ, նկատել եմ։ Արևից, արև չընկնի էլ իմ վրա, այդ շողերը, այս մոսը սենց ցավացնում է։ Ու ես անկախ ինձանից այսենց բաներ եմ անում, միմիկաներ։ Ես ինքս ինձի վնասում եմ իմ դեմքին, էլի կնճիռներ եմ առաջացնում արհեստական, այսենց բաներ եմ անում։ Այսքան մնաց։ Ոնց պրծար այսօր раз-два արեցիր, սուն։ Երեկվանը էլ մի քիչ շատ։ Երեկվանը շատ-շատ էր գալիս։ Դրա համար էլ Գալիս է։ Այ աչքիս եկավ հերթը, էս իմ շատ արած բանին, թփերին։ Ինչ լավ ա, որ վերջացնում եմ, ուրեմն այդքանը չեմ զակատի։ Էսի են առաջի բարձյաները, որ ես դրեցի ու գնացի։ Ոչինչ, միսն էլ պրծավ արդեն։ Քիչ անեմ, չճղվի։ Հա, արևս պրծավ, պատահանը։ Ձեր հետ փաթաթել եմ, նայեք, ինչքան արագ եղավ։ Նախ թփերն էր շատ մեծ, նախ հեշտ ա տենց թփերի հետ աշխատելը, երկրորդն էլ միսը շատ-շատ որ դնում ես այդ մեծ թփերի մեջ, ավտոմատ արդեն ինքը արագ ա լինում։ Այսինքն քիչ տոլմա ա լինում։ Այսինքն քիչ տոլմա ա լինում։ Լավ եմ, չէ՞ ասում, Սոն ջան։ Հա, լավ ես ասում, ուղղակի ես որ ինձ խառն եմ, չէ։ Այ, Սոնը։ Соночка, Соночка։ Սենց մնաց մի երկու սենց փունջեր ու վերջ։ Մի հատ երևի չերևաց մեր փաթաթելու ընթացքը, չեմ էլ նայում։ Արի ավել ընտրենք, փաթաթենք։ Երկու հատիկ էլ անեմ, ոչ։ Տեսա՞ր, Սոնա ջան։ Քանի րոպե տևեց։ Раз, два։ 34 րոպե հենց տոլմա փաթաթել է, բայց դե ինչ-որ բաներ էլ ենք արել, խոսել ենք, չգիտեմ, հանգիստ, հավեսով։ Էս ինչ հավես էր էս տոլմա փաթաթել, ես սենց թեթև տոլմա փաթաթել, ձեզանից է երևի, սիրելիներս, ես սենց թեթև տոլմա չէի փաթաթել։ Անի լավ էլ ժամանակ է, լավ էլ շատ արագ։ Փորձենք։ Տեսա՞ք, արագ-արագ եղավ։ Ինչ լավ էր, ձեր հետ զրուցելով արեցի։ Հուսով եմ չձանձրացաք։ Իսկ ես այսքան արել էի այդ ընթացքում։ Հուսով եմ հետաքրքիր էր մեր հետ։ Այդ ընթացքում կարայիք սուրճ դնեիք, ձեր համար վայելեիք ու նայեիք մեզ։ Հələ ստեղ նայեք, մի հատ իմ, ոյ, անձեռոցիկ ա կպետակը։ Մի հատ այստեղ նայեք։ Սոն, նայ, մի հատ նկարվենք ֆոնի համար մեր տոլմայի հետ։ Նայեք ստեղ, ընտիրություն։ Այմ արևին երևա։ Ընտիրություն։ Համեցեք վայելելու։ Կեփեմ, երևի թե պատրաստի վիճակում տեսնեմ, ցույց կտամ, թե ցույց չեմ տա, ամեն դեպքում սովորական տոլմա է։ Եթե չկիսվեմ էլ, ուրեմն ոչինչ։ Վերջ։ Իսկ ես այդ ընթացքում այսքան արել եմ։ Իմ աղջիկն էլ արեց դա, արդեն վերջացնում է Սոնաս։ Այստեղ թփերը մի հատ նայեմ ինչ է, Սոն ջան։ Լավ, սա կնայ։ Սակոտ է։ Հələ մի հատ հասկանամ էլի։ Այսքան ավելա, չէ, կլինի, չի վնասվի, հələ նայեք ինչ մեծ թփեր է։ Ինչ լավ թփեր է։ Չէ, չի վնասվի։ Չէ, անպայման կդնեմ, կանեմ, որովհետև ափսոս է։ Չեմ թափելու։ Էսի, էս մեկը ճղված, էսի գնաց, էսի գնաց, մեկ էլ երևի սա։ Հա, սա։ Բացարձակ մի երկու հատ երևի սենց ցանցառիկ լինի մեջը, չլինի, թե չէ մնացածը ընտիր թփեր է, ոնց տեսաք։ Ինչ անեմ, Սոն ջան, դու կտրտես, գնամ կոֆե դնեմ, բերեմ, հա? Խմենք միասին սուրճ, թե շատ երկար արդեն կլինի վլոգը, կձանձրանաք։ Ուզում եք դրեք ձեր սուրճը, մի հատ էլ սուրճ վայելենք, խմենք ու գնամ։ Ես էլ կգնամ, ժամանակ չունեմ։ Քանի որ արագ-արագ ստացվեց տոլման, ես էլ սուրճ կվայելեմ ու կգնամ իմ գործերին։ Սրանք հեսա կտանեմ ստեղից։ Մի հատ չես մնա, թե անջատում ես։ Չէ, երևի կանջատեմ։ Ահա, պատրաստել եմ սխտոր մածունը։ Այս համարյա տոլման լինում է։ Ով որ կուզի սխտոր մածունով թող վայելի, ով էլ չէ, հենց մենակ մածունով։ Ես մենակ մածուն եմ։ Դու մենակ մածուն ես ուզում, գիտեմ, դրա համար շատ չարեցի։ Անջատեմ արդեն, ոնց տեսնում եք, ընտիր մնացել է, չի քանդվել ոչ մի հատիկ թուփ, չի ճղվել բացարձակ, թուփը ընտիր էր ուղղակի։ Մի հատ լցնեմ ափսեի մեջ, ցույց տամ ձեզ։ Սիրելիներս, ահա, տոլման անջատեցի, լցրեցի միանգամից այսպիսի ուտելու ափսեի մեջ։ Հիմա կավելացնենք սխտոր մածունը վրան և կվայելենք, անուշ կանենք։ Մի հատ նայեք, ինչ ընտիր ա, ոչ մի հատիկը չի քանդվել։ Այսպես մի հատ ձեռքով էլ եկեք ձեզ ցույց տամ։ Ընտիրություն ա ու բոլորն ա այդպես։ Ոչ մի հատիկ չի թուփը բան եղել, թուփը շատ ընտիր էր, համը ընտիր ա ուղղակի։ Դե ինչ, ավելացնենք սխտոր մածուն ու վայելենք բարի ախորժակ բոլորիս, ձեզ նույնպես։ Դե ինչ, այստեղ էլ լցրել եմ սխտոր մածունը, որպեսզի վայելենք բարի ախորժակ բոլորիս, ձեզ նույնպես, եթե հաց եք ուտում, սիրելիներս, մի մոռացեք, անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին, տարածեք ալիքը, գրեք ձեր մեկնաբանությունները, Անչափ շնորհակալ եմ բոլոր նոր միացողներին, բոլոր մեկնաբանություն գրողներին, բոլոր իմ ալիքը տարածող իմ սիրելի հետևորդներին, իմ սիրելի ընկերներին։ Շնորհակալ եմ շատ, սիրում եմ բոլորիդ։ Մենք վայելեցինք, անուշ արեցինք։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ։ Ահա եւ ես եկա իմ սուրճով հանդերձ, մինչև եկա էլ Սոնաս էլ այսենց ավարտեց իր աշխատանքը։ Իմ աղջիկը ինչը որ իրան հանձնարարված էր, այս ընտիր թփերը, այսենց ընտիր նայեք։ Ոյ, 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 բալս քանդվեց։ Ոչինչ, կյանքը շատ չի քանդվել։ Տար, տարեսի ներս արևս քամին չտանի։ Հա, դիր խոհանոցը հենց այտենց սեղանի վրա արի։ Ես էլ ստեղ ինձի ու Սոնայիս բերել եմ ելակ ու մեկ էլ այս իրիսների համար, գժվում եմ, անկեղծ եմ ասում, միակ քաղցրավենիք ասեմ, ոնց ասեմ, որ ես առանց իրենից զզվելու կամ ինչ-որ տհաճ բաների ուտում եմ, որտեվ ամեն քաղցր չեմ սիրում, ամեն ինչ չեմ ուտում ես քաղցրներից։ Իրիսը ինչի համար եմ շատ սիրում, ինքը նախ չոր ա ու շատ քաղցր չի, սենց պրիատնի ա կոֆեի հետ, էսի մեր համար, Սոնաս էլ պրծավ, սուրճս էլ հեսա լցնեմ, սա էլ իմ սուրճը։ Քամի ա, սա դնենք ստեղ։ Եկեք սուրճ վայելենք, Սոնաս։ Եկա։ Եկար, կյանքս ապրես, արևս պոչը։ Ապրի իմ աղջիկն էլ։ Դե ելակ վայելի կյանք։ Սոնան էլ ա սիրում էս իրիսներից։ Պատմում եմ, որ իմ միակ սիրելի բանը, որ ես հավեսով ուտում եմ։ Սառն ա մի քիչ։ Սառն ա, սառնանից հանեցի բալես։ Ես մի հատ էս աստեղ կծել էի, սառն էր։ Ուզում ես մի քիչ սպասես։ Հա, կյանք, շատ սառն է։ Կոֆեն խմեմ, մի քիչ կտաքանա։ Ուզում ես դնես արևի տակ։ Չես ուտում իրիս։ Սոնաս էլ ա սիրում։ Ահա։ Ահա, կյանք, լավ պրծանք այսօր։ Ես մտածում էի չենք հասցնի։ Մնում ա էդ եփենք։ Ու ես զակատ անեմ այսօր, որ էդ զակատն էլ եմ հանե արանքից։ Լրիվ օքեյ առնելու, գործերս ընկնելու է առաջ։ Որովհետև ալիքի հետ կապված էլ աշխատանքներ ունեմ անելու։ Ալիքի հետ կապված աշխատանքները դեռ չենք ավարտել։ Անում ենք։ Այսպես, համ էս հարցերով եմ խառը, համ էն հարցերով, համ, չգիտեմ, դպրոցը Սոնայի հետ ավարտելու հետ կապված այդ հարցերն էր ամբողջ։ Մի խոսքով, Հովուլի պարտեզ գնալ գալը, տունը, հացը, մի հասկանում ենք բոլորս է ու լրիվ այսպես կուտակվել ա իրար վրա, շատ հարցեր արանքից դուրս ա գալիս։ Շատ հարցեր էլ ալիքի հետ կապված էլի եմ ասել ու կասեմ, Խաչիկի էջն էլ կթողեմ էլի էս վիդեոյի տակ, որ ապրի Խաչիկը, ինքն ա ինձ օգնում, ովքեր որ չգիտեք Խաչիկն ով ա, ինքը վլոգեր ա, երկու ալիք ունի, Բարի ախորժակը և մեկ էլ Համեղ վլոգը։ Երկուսի լինքն էլ կթողեմ մեկնաբանությունների բաժնում, սիրելիներս։ Գնացեք, բաժանորդագրվեք, դիտեք, ինքը բազմահազարանոց հետևորդներ ունի, բայց ես չեմ զլանա ասեմ, գնացեք, այո, լավ մարդկանց դիտեք։ Իրա էն լավ մարդ, բարի մարդ տեսակը էկրանից այն կողմ էլ հասկացվում ու զգացվում ա, դրա համար խորհուրդ կտամ իրա էջը, անպայման դիտեք։ Ես էլ կուզեմ այդպես իմ շնորհակալությունը, երախտագիտությունը իմ հայտնեմ իրան։ Խաչիկ ջան, անչափ շնորհակալ եմ քո օգնության, քո մարդկային, բարի, կամեցող, հասնող տեսակի համար, այդ մարդկային այն արժեքներից ա, վեհ արժեքներից, որ քչերը ունեն, ու դու դրանցից մեկն ես, Աստված թող քեզ շատ օրհնի, քո գործերին հաջողություն, քո կյանքում, քո ալիքներում, ինչի չէ, որովհետև ալիքը չթվա հեշտ բան է, ինքը մանավանդ տարիների փորձ, աշխատանք, գործունեություն ու լիքը արած դրած բաներ ունես դու այդ ալիքի հետ կապված։ Ես կուզեմ հաջողություն լինի քո երկու ալիքին էլ, գիտեմ սրտանց, դու էլ իմ ալիքին ես ցանկանում այդ նույն բանը մեզ, դրա համար անչափ շնորհակալ եմ։ Այսքանն էլ իմ շնորհակալությունը մեր հարգելի, մեր լավ մարդ Խաչիկին, ողջույններս քեզ ու քո ալիքին։ Մենք էլ վայելենք մեր սուրճը, պատկերացրեք այդ գործերի հետ մեկտեղ, լարվածության հետ մեկտեղ, այդ ալիքի հետ կապված հարցերը ինձի շատ-շատ սենց տանջում են, խանգարում են, լարվածություն ու բան են մտցնում իմ մեջ, որ ես ուզում եմ անեմ, վերջացնեմ, քանի որ լիքը գործեր էլ կուտակվում է դրա հետ մեկտեղ իմ վրա ու ծանրանում է իմ գրաֆիկը, իմ լարվածությունը, իմ օրը, ու կա մի հատ բարի լավ մարդ, որ այդ մեծ ծանրությունը իմ ուսերից, այո, իջացնում է, ես դա կարամ հենց այդպես է ասեմ, այդ շատ մեծ ծանրությունը օգնում է ինձ ու թեթևացնում է իմ ուսերից։ Շնորհակալ եմ շատ։ Իմ կյանքս չի տաքացել։ Շատ սաղմ է, բայց կարամ ուտեմ։ Գեր։ Անգամ մեծ է։ Հա, մեծ է։ Կծել եմ մի քիչ, որ։ Ինչ ես տենց։ Շատ համեղ էր, սուրճս է, ելակն է, կյանքս ելակներդ կեր։ Երևի թե այստեղ անջատեմ, վեր կենամ, հավաքեմ, ներս գնամ ու գնամ հովուլիս հետևից։ Լուսինս զանգում է, անջատեմ, իրեն զանգին պատասխանեմ, սրտիկներս սիրում եմ բոլորիդ շատ, համբուրում ենք ես ու Սոնաս, ձեզ գրկում ենք, շնորհակալ ենք, Սոնա, դու էլ քո շնորհակալությունը հայտնի, որ քեզ այդքան գովեստի խոսքեր են ասում, Սոնան կարդում է բոլորը ու հայտնում է իր շնորհակալությունը, որ այդքան Այո, մեկ-մեկ մամայի հեռախոսը վերցնում եմ, ճիշտ է, կարդում եմ մեկնաբանները, ուղղակի իմ հեռախոսի մեջ փակվել է կոմենտների տեղը, ոչ կարող եմ գրեմ, ոչ էլ կարող եմ կարդամ, բայց էլի շատ շնորհակալ եմ, որ ինձ ու Հովունին շատ սիրում եք, շատ լավ խոսքեր եք գրում, ապրեք բոլորդ շատ-շատ։ Այո, շատ ապրեք, շատ սիրում ենք բոլորիդ, գնահատում ենք ձեզ։ Դե ինչ, անջատենք, պատասխանենք պապայի զանգին, Սոն ջան։ Հետո էլի մենք կհանդիպենք, առայժմ։